Դերոջ խոսքից ուզում եմ ձեր այդ բաժնակցել մի նյութի մասին որ գտնվում է առաջին տեսաղוניկացիի նամակի երրորդ գլխում եւ այս նյութը այս թեման որ պետք է խոսենք միասին ոչվում է անսովոր աղօթք ես այն վերնագրել եմ հետեւյալ կերպով անսովոր աղօթք կամ արտասովոր մի աղօթք եւ այստեղ դեսնում ենք Պողոս արաքյալի մտահոգությունը տեսաղոնիդեի հավատացյալների Նկ, նկատмамբ եւ նա աղոթում է որ աստված իրենց համար այսինքն առաքյալների համար մի ճանապարհ բացի մի դուրս բացի որը քրիսի կարողանան դան տեսաղոնիկե որը քրիսի կարողանան մխիթարեն հավատացյալներին նրանց երեսը տեսնեն հավատքի մեջ լավելյով հաստատեն եւ ինչ pakas որ ունեն հավատքի մեջ կարողանան լրացնեն հավատացյալներին ուզում եմ կարդալ մեր նյութը մեր տեքստը որը մեն առաջին տեսաղոնիկեցի 3-րդ գլուխ վերջին երկու համարը միայն կարդանք 12:13 համարներ։ Եվ Տերը աճեցնի եւ ավելացնի ձեր սերը իրար հանդեպ եւ ամենի հանդեպ։ Ինչ որ մենք ունենք, ձեր հանդեպ։ Թողնա ձեր սրտերը հաստատի անարած սրբությամբ, հաստատцо եւ մեր հօր արչեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալստյան ժամանակ իշ բոլոր Սուրբերի հետ մեկտեղ և տերը աճեցնի եւ ավելացնի ձեր սերը։ Այս աղոթքը կամ այս ուղերձը չպետք է համարենք միայն աղոթք կամ խոսք կամ նամակ ուղղված միայն Թեսաղոնիկեայի հավատացյալներին։ Այն վերաբերվում է նաեւ մեզ, 21-րդ դարի հավատացյալներիս, 21-րդ դարի եկեղեցիներին, եղբայրության եկեղեցիներին եւ ամեն մեկիս անհատապես այն վերաբերվում է։ Եվ այստեղ Արաքյալը շեշտը դնում է սիրո վրա, որ Տերը աճեցնի նրանց սիրո մեջ եւ աղոթում է այս ուղությամբ։ Տեսախոնիկեի եկեղեցին գոյացավ կամ հաստատվեց Փոխոս Արաքյալի երկրորդ missionerական ճանապարհորդության արդյունքում։ Նրա խարոշությամբ կայացած մի եկեղեցի էր սա։ Նախ նրանց խարոզվել էր Փրկության ավետարանը, նրանք հաստատվեցին հավatքի մեջ։ Նրանց խարոզվել էր ոչ միայն խոսքով, այլև ամենայն զորությունով, ինչպես նա գրում է առաջին գլուխ 5-ի մեջ։ Արաքյալը հաճախակի կրկնում է՝ դուք գիտեք, դուք ինքներդ վկա եք եւ հարկ չկա ձեզ նորից գրել այս արդայացություներին հաճախ ենք հանդիպում։ Սակայն այս երկու համարներում տեսնում ենք մի անսովոր աղոտք։ Աղոտքային բանի համար որ ծերը աճեցնի եւ ավելացնի իրենց ծերը, ծեր որը պիսի կարողանան իրար հանդեպ ունենալ եւ ոչ միայն իրար հանդեպս սեր ունենան, այն նաև կարողանան բոլորին սիրել։ Եվ մենքի պատասխան այս աղոթքին, այս ուղերձին, որ մեզ է փոխանցված, ասում ենք ամեն եւ այո։ Այո, Տեր, ոչ միայն այդ եկեղեցու մայ ժամանակվա, այլ նաև մենք էլ ենք ուզում աճել սիրո մեջ, մենք էլ ենք ուզում արատանանք սիրո մեջ, թող մեր սրունն էլ ավելանա, կատարելագործվի եւ ասում ենք ամեն։ Ամեն դա Եբրայերեն բառը, որ նշանակում է այո, այդպես է, կամ ճշմարիտ է։ Համաձայն եմ։ Տեր Հիսուսը հաճախակի ասում էր ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, և դա Եփրայեմն հնչում է այդպես։ Ամին, ամին, այսինքն այո, ճշմարիտ է։ Եվ միջև այ 11-րդ համարում գրված է. «Եվ Թող ինքը, մեր Աստվածը, ու մեր հայրը, և մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մեր ճանապարհը դեպի uğի»։ Ձեզ ուղի մեր ճանապարհը դեպի ծես ուղի արաքյալ աղոթում է որ այդ ճանապարհը աստուծց լինի այսինքն նրանք կարողություններ ունենին գուցե եւ յութական տրամադրությունել ունեն անձնական ցանկությունել ունեն բայց ուզում էր որ որպես այդ ճանապարհը բացվի աստվածանից որովհետեւ գայն եւ մխիթարային եւ հավատքի մեջ էլ ավելյով հաստատեին թեսաղոնիկեի հավատացյալներին եւ երկրորդ երթին այստեղ տեսնում ենք Հայր Աստծո եւ Տեր Հիսուսի մեկությունը գրված է դեպի ձեզ ուղի եւ ոչ թե ասում է ուղեն։ Եթե նայեք 11-րդ համարին, շատ կարեւոր է այստեղ ասում է եւ թող Ինքը, այսինքն Աստված, մեր Աստվածն ու մեր հայրը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեր ճանապար դեպի ձեզ ուղի։ Եթե քերականությամբ նայենք, պետք է գրված լիներ ուղեն, որովհետեւ երկու անձնավորության անուն է հիշված, բայց այստեղ խոսում է Ինքը ուղի եւ թե հայրը, թե որդին Մենք ասում ենք, որ Աստված մեկ է։ Եվ գալով մեր Նյութին, այսինքն 13-րդ համարին, եւ Տերը ձեզ աճեցնի եւ ավելացնի ձեր սերը, մենք նախ պետք է հոժարություն ցուցաբերենք Սուրբ Հոգու հետ մեր համագործակցությունը հայտնենք, որ նա մեզանում ավելացնի եւ մեզանում աճեցնի այդ սերը։ Եվ որ այդ սերը մի նոր սեր չի, այն բնակվում է հավատացյալների ներսում։ Երբ ասում ենք Ա այո սրանով ցույց են տալի որ մենք համաձայն ենք ուզում ենք մենք համագործակցենք դեր քո հետ մեր սիրտը ցածում ենք որպեսզի դու thapiancես մեր կյանքից ներս եւ ավելացնես մեր սեր այն սերը որ մենք ունենք որ որպես որ քրիստոնե հավատացյալներ ունենք բայց մեզ պետք է ավելի ավելի առած սեր ունենանք ዛն որ սեր չի այլ այն սերը որ բնակվում է հավատացողների ներսում թող այն ավելիով ավելանա Մենք չենք կարող, ոստի դրա համար են աղոթում ենք, մեզանից կախյալ չի եւ խնդրում ենք, որ Տերը ներգործի եւ օգնի մեզի գրվածը եւ Տերը աճեցնի եւ ավելացնի ձեր սերը։ Վերստին ծնված հավատացյալի կյանքում այդ սերը պետք է որ լինի, առանց որի նրա վերստին ծնված լինելը Քրիստոս կասկածելի կլինի, որովհետեւ սերը հենց ինք Աստծո ինքն է։ Աստված սերը, որ բնակվում է հավատացողի կյանքում։ Կարևոր է նկատել այս երեք կարևոր աղօթքի բաժիններ 12-րդ համարի մեջ։ Առաջին հերթին այստեղ ասում է սերը աճի եւ ավելանա։ Սերը, որ Ձեր մեջ չկա, աճի եւ ավելանա։ Երկրորդ հերթին սերը, որ աճեց եւ ավելացավ, իդար նկատմամբ սեր ունենալ։ Ավելացված Սերը իրar նկատմամբ ցուցաբերեք եւ երոր դերthin այդ սերը ոչ միայն իրar հանդեպ յեղբայական սեր, այլ բոլորին կարողanak սիրել։ Շատ հավատացյալներ սերը ճաշակեցին։ Մենք որպես քրիստոնյաներ ճաշակեցինք, ապրեցինք, որոշակի հոգեորայապես հասակ ունեցանք եւ սկսեցինք սիրել իրar, բայց այդպես չպետք է մնանք ու կանգնենք, այլև առաջանանք սիրո մեջ։ Նաև պետք է սիրենք, batim մեր ընկերներից ամենքին կարողանանք սիրենք, ինչպես որ տեսնում ենք այս աղօթքի մեջ։ Հաջորդ գլխում, այսինքն առաջին Թեսաղոնիկեցին 4-րդ գլխում 9-ից 10 համարներում գրված է. Դուք արդեն գիտեք, եղբայրներ, սիրում եք իրար, եղբայրներ, հարկ չկա Ձեզ նորից գրել որևէ բան սովորեցնել։ Սա Սիրելու մասին է։ Հետևաբար, եթե նրանք գիտեն, ես սիրում են, ուրեմն հարցի առաջանում. ինչու է հարկավոր այս նամակի մեջ աղոթել եւ խնդրել, որ դերը նրանց ծեր ավելացնի եւ աճեցնի։ Նրանք գիտեն, իբայրասեր են, սովորեցին ጢրոջից սիրել, բայց ինչու է գրում «Ել ավելյով աճեցեք»։ Որովհետեւ այդ սերը քիչ է, որբիսի կարողանան այն հույսը ունենալ, որ Քրիստոսի գալուսյան ու վերաբերյալ է։ Սերը պետք է աճի։ Սերը պետք է ավելանա։ Մենք պետք է իմանանք, որ Սերը դա Սուրբ Հոգու պատուգն է եւ առաջինը, ինչպես գրտում են Ղաղաթացի 5-րդ գլուխ 20-րդ խոսքի մեջ, եւ Հոգու պատուգը այս է՝ սեր շնդություն, խաղաղություն եւ գլխավորում է սերը։ Երբ ասում է սերը ավելանա, մենք պետք է համառենք այն որպես թե Աստված մեզանում ինչ անի՝ ավելանա, որովհետեւ Աստված սեր է։ Երբ ասում ենք սերը ավելանա, Աստված մեզանում ավելանա, առատանա, Աստված մեծանա մեզանում։ Հակառակ դեպքում մենք սիրո մեջ գաղճ կմնանք։ Մի բանը իմանալ սիրելը, գիտենալ սիրո մասին, կամ սիրել, եւ մի ուրիշ բան է ավելանալ, առատանալ սիրո մեջ։ Սա մի անսովոր աղօթք է, բայց շատ կարևոր է։ Նայեցեք սկզբական թեման թեզագունի կեցնելին, խոսում է այնտեղ հավատքի մասին, հավատքի ամրապնդման մասին։ Հետո խոսում է սիրո մասին, որովհետեւ կարողանանք երջանիկ հույսով ելցվել եւ երջանիկ հույսին սпасել, որովհետեւ առաջիկա համարներում արդեն տեսնում ենք Քրիստոսի երկրորդ Գալացիան մասին է խոսում։ Տիրոջ հայտնվելու մասին է խոսում։ Սա նշանակում է, որ քրիստոնյան պետք է պատրաստ լինի դիմավորելու իբր քին, բայց պետք է սիրո մեջ առատանա, որովհետեւս հույսը կենթանի լինի նրա։ Հավատացինք, փրկվեցինք, ծիրով լեցվեցինք, բայց պետք է արատանանք, որբիսի հույսը կենթանի լինի ինձ մեջ։ Եկրորդ տեսաղոնիկեցին 3 գլուխ 5 համարում Առաքյալը գրում է. «Եվ Տերը ձեր սրտերի uğի դեպի Աստոսները, Քրիստոսին спаսելու համբերությունը, Տերը ձեզի uğի դեպի Աստոսները, որբիսի կարողանանք Քրիստոսին спаսենք այդ համբերությամբ»։ Ուրեմն պետք է աճենք սիրո մեջ, որպեսի համբերությամբ սпасեն Քրիստոսի սիրուն։ Իսկ Կրոմիացի 5-րդ գլուխ 5-համարում, Կրոմիացի 5:5, Արաքյալը գրում է. «Եվ հույսը չի համաչեցնում, որովհետև Աստծո սերը Սուրբ Հոգու միջոցով սփռված է մեր սրտերի մեջ։ Մեր մեջ սփռված է Աստծո սերը ուստի հույսը ամոթով չի»։ բան. Քրիստոյան պետք է առատանա սիրով։ Ավելանա սիրելու մեջ, նրանում ոչ մի ատելություն եւ եսասիրություն պետք չի մնա։ Այսcanով պետք է ավելանա, որպիսի ամբողջությամբ պատված լինի սիրով։ Եվ որ մեզանում այդ խղճուկ սենտիմենտալ սերերը չեզոքանան, մարդկային սերերը չեզոքանան, այլ Աստծո սերը թակավորի մեր մեջ։ Որքան որ մենք աճենք եւ ավելանանք սիրելու մեջ, այնքանով մեր եսը պիտի փակ ASCII եւ նվաստանա, ու աստված պիտի ավելանա, այսինքն դրանով կլինենք կատարելագործված սիրելու մեջ։ Սա նշանակում այլևս ես չեմ։ Ինչո՞ւ։ Այլևս ապրում եմ ոչ թե ես, այլ Քրիստոս Կապրի իմ մեջ։ Եթե կարողանայի ես սիրել այնպես ինչպես ինքը մեծ սիրեց, եթե կարողանայի սիրել այնպես ինչպես Տերը քեզ սիրեց։ Ես չեմ կարող։ Ես չեմ կարող այդպես սիրել։ Ես չեմ կարող ավելանալ, ես չեմ կարող աճել, ես չեմ կարող կատարելագործվել սիրելու հարցում, բայց տերը կարող է այդ իջանի համար աղոթում եմ եւ ասում եմ՝ տեր, աչացու ինձի, օկնիր ինձի։ Եվ այդ իջանի համար սա շատ կարևոր եւ տարբեր մի աղոթք է։ Աստված ուզում է որ ես համագործակցեմ իր հետ։ Թույլ տամ իրեն որպես ինքը ներգործի իմ կյանքից ներս։ Իմ մեջ ցանկությունը լինի այն, որ ինքը աճեցնի ինձ։ Ինք ավելացնի իմ սերը իղբայրների հանդեպ եւ ոչ միայն այլ ամենի հանդեպ։ Այսինքն հա նշանակում է լեցնել ծիրոճով այնքան որ մեզանից հորդի հոսի այդ սերը։ Կենթանի ջրի vtակների պես բխի այդ սերը, ավելանա วัติ դերասեք ջրի մեջ ուրիշ մի գույնի հեղուկ որ սկսեն կաթեցնել։ Մի կաթիլի դեպքում գույնը մի փոքրինչ կփոխվի ան նշան։ Երկու կաթիլի դեպքում երկու անգամ ավելի կփոխվի։ 3-4 եւ այդպես երբ որ շատ ավելացնենք հեղուկը ջուրը կվերջանա, ջրի գույունը չեզոքանա եւ այդ հեղուկը կպարունակի գավաթի մեջ։ Այնպեսel մենք պետք է այնքանով լեցվենք, աչենք, որpիսի մեր մարդկային սերերը անցնեն եւ աստոսերը զբաղեցնի մեր կյանքի մեջ։ Բարուրված դինանք աստոսո ագապե սիրով։ Խոսքը ուղված է եկեղեցուն։ Զան նշանակում է խոսքը ուղված է յուրաքանչյուր Քրիստոսի մարմնի անդամին, յուրաքանչյուր հավատացյալին, յուրաքանչյուր քրիստոնյա հավատացյալին, ամեն մեկիս է ուղված սիրելիներս, որpիսի մենք աչենք եւ ավելանանք սիրո մեջ։ Սիրեցեք իրար, այսպես, ես ես ձիրեցի, ասետ, սիրեցեք իրար այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Մերդեր ասեցեք սիրեցեք իրար այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Որբիսի իմանան մարդիկ, որ դուք իմ աշակերտներն եք, ուստի այնպես սիրեք իրար։ Ինչպես սիրենք դեր այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Այս պատվիրանը, այս պատվիրանը ցույց է տալիս, մեր դիրքորոշումը տිරոջ հանդեր։ Այն ցույց է տալիս, թե մենք որքանով ենք տեղ դնել Քրիստոսին մեզանո։ Այն ցույց է տալիս, թե արդյոք ես ապրում եմ հավատքի կյանքը, ըստ հավատքի առաջնորդի առաջնորդության։ Եվ ինչպես գրում է Հովանես Արաքյալը, որ համարվում է որպես սիրո Արաքյալ, ով սիրում է իր եղբորնա լույսի մեջ է բնակվում, ու նրանում գայթակղության պատճառ չկա։ Արաչին Թուղթ Հովանու 2-րդ գլուխ 10-ից 11 համարներում ենք տեսնում։ Դուք ունե՞ք այդ սերը։ Դերեւս մենք ունենք այդ սերը։ Մենք Քրիստոսի հավատացյալներ ենք, սակայն այն պետք է աճի։ Այն պետք է ավելանա, այն պետք է կատարելագործվի, որպեսի մարդիկ տեսնեն իրապես, որ մենք ծիտոջ աշակերտներն ենք, մենք Քրիստոսի հետևորդներն ենք, որպեսի նրա Գալաստիանը պատրաստ լինենք։ Եթե կամենաս, եթե փափագ ունես, դու կարող ես սիրել։ Ոչ մի այն կողքինիդ, ընկերոջդ բարեկամիդ, ումից որ շահ ունես, ում որ շատ սիրում ես, այլ կարողանաս սիրել բոլորին։ Սա է պատվերը։ Ես չեմ կարող տեր, ես ծկար եմ օկնիր ինձ ի, բայց ինչպես գրում է Պողոս Արաքյալը, ամեն բանի կարող եմ նրանով, որին զորացնում են, այսինքն Քրիստոսով, որին զորացնում է, աճեցնում է, ավելացնում է, առատեցնում է, Քրիստոսով որը ես կարողանամ սիրել։ Ամեն բանի կարող եմ, նույնիսկ կարող եմ սիրել, մեկին որ չսիրվելիք է, կարող եմ սիրել։ Ոչ թե ես Քրիստոսով կարող եմ։ Գուզեմդքիդ մեջ ասում ես ես հավատացյալ եմ, ես Սուրբ গিրքը շատ անգամներ կարդացել եմ, ես եկեղեցու անդամ եմ երկար տարիների։ Ես սիրում եմ իմ ընկերներին, բայց այսինչ քրոջը, բայց այսինչ իղբորը, բայց, այս բայց այս մարդուն Հենց մի բան կա որ հենց ասացիր բայց քանի դեռ գործում ես բայցը եւ առաջնորդվում ես բայցով ուրեմն դու այդքան էլ համազայնության չես եղել Սուրբոգու հետ չես համագործակցում նրա հետ այնքան էլ սիրտը չես ցածել սրտիդ մուտ անկյուններում տեղեր կա որ դու ես թաքavorում դեր քես ես ըտե իշխում բայց բայցը պետք չի լինի դու ի՞նչ որ աստված քեզ աճեցնի ցերը տավելացնի որ սիրես ամենին մեծագույն խոճնդոտը հանդիսանում է մեր եսը որ դրսևորվում է երբեմն բայցերով ուրեմն պետք է կիրառես խաչի բժշկարար գործընթացը կյանքիդ մեջ որը դու չես ուզում բայց բարի է քեզ համար որը կբուժի քեզի որը կբուժի մեզ բոլորիս ինձ կբուժի եթե միայն խնդրենք Գուցե անսովոր աղօթք է, արտասովոր աղօթք է, բայց խնդրենք եւ Տերը կավելացնի մեզ։ Այո, անսովոր աղօթք է գուցե, բայց Սուրբ գրային աղօթք է։ Անսովոր աղօթք է, բայց ողքուտի համար է։ Ածյունավետ է մեզ համար։ Ուրեմն, խոսքը ցույց է տալիս ճանապարը ուղին, աստծո հոգին հայտնում է մեր վիճակը, մեր դիրքը, մեր ինքնությունը, թե ինչպիսի դիրքորոշում ունեմ ես։ Ուրեմն իշ պետք է անեմ։ Հենց այստեղ է գախնիկը, դու չես կարող անել, դու միայն պետք է հանձնվես նրան։ Եթե հանձնվես եւ aster օկնին ինձ, ես երբ սկսում եմ մտածել, բայց է գալիս է մտքի մեջ, ես է գլուխ եմ արցացնում։ Երբ ուզում եմ սիրել, հին մարդը կանգնում է իմ ճանապարին, խանգարում է ինձ, ի՞նչ անեմ, ով դեր։ Տերունական աղօթքում էլ ասում են, թող քո կամքը լինի։ Թող որ նրա կամքը լինի։ Թող որ նա գործի հ океանից հետ։ Ներս։ Թող նա իր գործի իր գործը կու մեջ։ Թույլտուր է իսկին նրան, թույլտուր։ Թույլտուր շ որպեսզի ինքը աճեցնի քեզի։ Թողեմ նրան իմ կյանքիցներ, թույլ տամ նրան որ սրտիս առաջ կանգնած թակում է։ Եվ Տերը ཐակում է, որովհետև սիրում է մեզին։ Ահնյության գրքի 3-րդ գլխում գարթում ենք, որ Տերը իր սիրածը խրատում է, հանդիմանում է այն, որ սիրում է։ Եվ ահա դրանտ առաջ կանգնած սրտի դուռը ཐակում է, ով որ բացի նրա այդ պետք է entrich անեմ, ասեց։ Որբեսի կարողանամ ապրել, ոչ թե ես, այլ Քրիստոս ապրիմ մեջ։ Որովհետև վտանգ կա, վտանգ, որ շատերիսները պիտի պաղի, շատերիսները պետք է հետ քաշվի։ Նահանջի, Պակասի, ուստի աղոթում ենք, որ Տերը ավելացնի ձեր սերը Եղբայրների հանդեպ, իրար սիրելու մեջ եւ բոլորին սիրելու մեջ։ Սիրո մեջ ավելանալ, սիրո մեջ լեցվել եւ աճել, որ պեսի կարողանամ ներել։ Արան սիրելու մենք չենք կարող ներել։ Եթե չսիրեմ ես, ես չեմ կարող ներել։ Միգուցե այդ ներողամտությունները ձևական եւ ցուցադրական երևույթ լինի։ Սերը նման է մի ծածկոցի, որով ծածկում ես ընկերոջդ մերկությունը։ Սերը նման է քողի, որ այն ծածկում է գրված է մեղքերի բազմությունը։ Որբիսի ընկերոջը տանունը չհայույվի, չխայտարակվի, սերը հոգ է տանում ընկերոջ համար։ Հովանես Արարքյանը գրում են արաջին թուղթ հովանու երրորդ գլուխ 11 համար եւ 13-ից մինչեւ 17, 18 համարների մեջ այսպես են գարթում արաջին թուղթ հովանու երրորդ գլխից քանի որ սա այն պատվիրանն է որ դուք ի սկզբանե լսել եք որ պետք է սիրեք միմյանց -մի Մի զարմացեք եղբայրներս, եթե աշխարհը ձեզ ատի։ Մենք գիտենք, որ մահվանից դեպի կյանք փոխադրվեցինք, որովհետև սիրում ենք եղբայրներին, նա ով չի սիրում իր եղբորը մահվան մեջ չի մնում։ Սրանով մենք իմացանք, սերը որնա իր կյանքը տվեց մեզ համար, menk el petk e mer կյանքը տանք մեր եղբայրների համար։ Բայց եթե մեկ այս աշխարհի բարիկն ունի եւ իր եղբորը կարիքի մեջ է տեսնում ու իր ցութը չի շարժվում, նրա մեջ կարող է արդյոք Աստծո სերը բնակվելis լինել։ Եվ 18 համար։ Որցակներս ոչ թե խոսքով ու լեզվով սիրենք, այլ գործով, գործերով ու ճշմարտությամբ։ Սերը ծածկում է մեղքերի բազմությունը։ Սերը ծածկում է, որովհետեւ Աստված ինքը սեր է։ Որ ծածկում է։ Սերվատություն չի անում, որովհետև Աստված ինքը բարիած աղբյուրն է, սիրո աղբյուրն է, եւ նա ո՞widehat չի կամենում, հետեւաբար մենք պետք է մեր ընկերներին ծածկենք, ինչպես հիշեք Նոյի երկու worthիները իրենց հոր մերկությունը ծածկեցին։ Բայց մียน մեկը քամը բացահայտեց եւ ծաղրեց եւ անեծքի արժանացավ։ Ուրեմն սերը մեղքերի բազմությունն է ծածկում։ Նկատի առեք, չի ասում մեկ հանցանք, մեկ հանցանք գծածկենք, մյուսը կհրաپارակենք։ Բազմությունն է ծածկում մեղքերի։ Որովհետև շատ է սերը։ Աճած է սերը, ավելացած սերը այդիս պատճառով բազմությունը կարող է ծածկել։ Քիչ սերը, շղլած սերը չի կարող մեղքերի բազմությունը ծածկել։ Ուրեմն սիրենք իրար, ներենք իրար առատորեն շատ լիառատորեն որ պեսի կատարելա գործենք Պատվիրանը Մետրոս Առաքյալը մտեցավ տիրոջը մի առիթով եւ ասաց Գարցես թե ես հասկացել եմ տեր ոհքեոր կյանքի գախնիկները ես կարող եմ ներել 7 անգամ պետք է ներեմ գարցես մեծահոգություն ցույց տվեց այսինքն ոչ թե 1 2 3 անգամ այլ 7-ը կարող եմ ներել նայեցեք ինչպիսի մեծահոգություն Եվ Տեր ասեց Պետրոս, ոչ թե 7 անգամ եմ ասում ներես, այլ 70 անգամ 7։ Այսինքն միջիվ երկինք հասնելը Պետրոս պետք է ներես։ Ներեցեք։ Պատվիրանը սա է, որբիցի դուք ել ներված լինեք։ Երբ ականացում է սերը, ականացում է ներողամտությունը։ Երբ ականացում է սերը, ականացում է Հանդուրժողականությունը ապացուցում է Աստված մեր մեջ ցիրելներ, որովհետև Աստված սեր է։ Որովհետև Աստված սեր է։ Ինչպես Քրիստոսի սերը մեզ ստիպում է գրում է Պողոս առաքյալը 2-րդ Կորինթացի 5-րդ գլուխ 14-րդ համարի մեջ։ Ինչպես Քրիստոսի սերը ստիպում է, եւ բնագիրի մեջ այս ստիպելը նմանացված է գետերի ջրերի հորդմանը։ Հորդում է մեր մեջ, քշում է, զորությամբ տանում է մեզի։ Սա առատացած սերն է։ Սա ավելացված սերն է։ Սա սեր է, որ ոչ միայն սիրում է իր հարազատներին, ընկերներին, ընտանիքի անդամներին, այլ ամենքին կարողանում է սիրել։ Գուցե այսպես դժվար է, շատ ցանր։ Երևույթ է, սա ինչպես կարելի է սիրել բոլորին։ Ես չեմ կարող սիրել, բայց ծիրոճմով կարող եք։ Արաքյալը այդպես է։ Ասած ամեն բանի կարող եմ Քրիստոսով նրանով որ ինձ զորացնում է ուստի զորանանք ծիրոճը ու, որովհետեւ կարողանանք ինքել սիրենք Քրիստոսի սերը մեր մեջ հորդում է սա հորդարած գետ է որ հոսում է մեր մեջ լիարատ գետ է եւ շատ գեղեցիկ է ներկայացում սիրո մասին Պողոս առաքյալը երբոր կարդում ենք նշանավոր առաջին Կորինթացի 13-րդ գլուխը մի քանի համարներ կարդանք եւ ավարտենք մեր խորհտակցությունը Արաշինք օրընդածի 13 Եթե մարդկանց եւ հրեշտակների լեզուներով խոսեմ եւ սերչ ունենամ, կգնամվեմ զայն հանող բրնզի կամ խողանջող ծնծղայի։ Եվ եթե մարգարեութիան ափքևն ունենամ եւ հասկանամ բոլոր խորհուրդներն ու ամբողջ գիտությունը, եւ եթե միջև Լերներ թեղափողելու մեծ հավատ ունենամ եւ սերչ ունենամ, ոչինչ են։ Եվ եթե իմ ամբողջ ունեցված կաղքադներին տամ Իմ մարմինը կրակին մատնեմ եւ սեր չունենամ, ոչ մի օգուտ չեմ ունենա։ Սերը համբերող է, բարի է։ Սերը չի նախանցում, սերը չի գොරոզանում, չի հպարտանում, անվայել վարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, հեշտությամբ չի գրգռվում, ճարբան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում։ Այլ ուրախանում է ճշմարտության համար, ամեն բան կրում է, ամեն բանի հավատում է, ամեն բանի հույս ունի։ Ամեն բանի համբերում է սերը երբեք չվերջանում բայց եթե մարգարեություններ կան կդադարեն եթե լեզուներ կլռեն եթե գիտություն պիտի անցնի Ուրեմն կարևորը սերն է հոգու բotri առաջին կերպը սերն է աղոթենք որ Տերը մեզ լեցնի հոգով գիտություն վարթապետական հարցեր ճշմարտություններ իմաստություն որ գլխից մեջ կարող եմ ես անbarել դրանք շատ լավ են շատ դրական երևույթներ են բայց եթե սեր չունենամ ոչինչ է ուրեմն բացի գիտությունից բաց բացի իմաստությունից աստոխոսքի հանդեպ իմաստությանից գիտությունից բացի այս ամենից աստո սիրով կարիք ունեմ դուք եք աջենք դեռ ինչքան ունենք պետք է աճենք ուրեմն մի գուցե ասենք շատ սա շատ դուիլ եկեղեցի էր դրա համար գրված այս նամակը նրանց հակառակ այս եկեղեցին թեսաղոնիկե եկեղեցին լեցուն եկեղեցի էր նվիրյալներ են այստեղ ֆրկվածներ են կենթանի հույս ունեն այլ բայց ասում են աճեցեք աճեցեք լեցվեք սիրով դեր հօրդնի խոսքը սիրելներ եւ մեծ յուրական ճուրիս